սիրելի հարազատներ, մարտական ընկերներ, այսօր հավաքվել ենք բացելու մեր բոլորի կողմից սիրված, հարգված գնդապետ Ռոլանդ Քելեշյանի հուշաքարը, հուշատախտակը։ Գնդապետ Քելեշյանը շատ մեծ ավանդ ունի ազատագրական շարժման օրերից, 88 թվականից, այնուհետև իր կամավորական ջոկատով հայլուն մարտական ուղի է անցել Հայաստանի սահմաններով, Արցախի ամբողջ երկայնքով և ամենտեղ թողել իր արգանքն ու պատիվը։ Այնուհետև անցնելով զինվորական ծառայության 93 թվականից առաջին մոտորաձգային բրիգադում որպես բրիգադի հրամանատարի տեղակալ, այնուհետև Արարատի գնդի հրամանատար, որից հետո պաշտպանության փոխնախարարի աշխատակազմի ղեկավար և վերջի իր զինվորական պաշտոնը Մոնթե Մելքոնյանի անվան վարժարանի պետ։ Ամեն տեղ գնդապետ Քելեշյանը թողել է լավ հուշեր, թողել է միայն սեր, արգանք և վստահություն դեպի մեր բանակը, դեպի մեր ազատամարտը։ Ես ուզում եմ Արտուրին Ռոլանդի, հող գնդապետ Քելեշյան Արտուրին Ռոլանդի որդուն հրավիրեմ բացի հուշատախտակը։ Իմ հարազատ շատ հարգված աղբերը սա էր է, ես ուրիշ տեղի հրամանատար եմ եղի, բայց վերջում միացել ենք իրար, իրար աղբերեր ենք դարձել, ունի մեծ մարտականուղի, այդ ազգի համար մեծ առազներ ունի, և կուզեմ, որ բոլոր տիրոք, կուզենայի ժամանակ մի քիչ մոտիկից ճանաչեք իրան, կզգայեք ինչ հիանալի, ինչ ազատամարտիկ, ինչ սքանչելի մարդ է ինք իրա հոգով։ Ես մի բան եմ նաև ուզում ավելացնեմ, հետո խոսքը կփոխանցեմ պարոն Եղիկյան Պետրոսին, Ռոլանդիին, մարտական ընկեր, Դավիթ բեկ ջոկատի հրամանատար, երկրապահում մեծ ավանդ ունեցած մարդ, բայց ուզում եմ նախ մեր բոլորի կողմից, մարտական ընկերների կողմից, հարազատների կողմից շնորհակալություն հայտնել պաշտպանության նախարարությանը, շնորհակալություն հայտնել Երևանի քաղաքապետարանին, հավաքանուն, բայց առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլորի կողմից սիրված մեր հավաքանի Անի Խաչատրյանին, որը որ ներկայացրեց այս հուշատախտակը տեղադրելու հարցը, բարձրացրեց և բոլորդ էլ տեսել եք ինչպես ընդունվեց այդ ամեն ինչը։ Շնորհակալ եմ նաև վարչական շրջանի ղեկավարին Ռոման ջան։ Եվ ընդհանրապես բոլորիդ շնորհակալություն, որ այսօր մասնակցեցիք և արգեցիք Ռոլանդի հուշատախտակի բացումը։ Շնորհակալություն։ Ծանոթացել ենք երանես 89 թվականին։ Ինձ բախտավիճակվ է 93 թվականին Արծիվ 28 գումարտակի հրամանատարը Ռոլանդ Քելեշյանի փոխարինել Սասան ջրամբարում, Ումբուտլու գյուղում։
ինքնա կարծիք 20-ի հրամանատարը հետո դարձել եմ ես։ Մեր ծանոթության, մեր անցած ճանապարհով ես ուղակի հպարտ եմ։ Ուրախ եմ, ողջունում եմ, ասենք, ես ամեն քայլը։ Մենք, մեր շուրջ հավաքված են բոլոր այն տղաները, բոլոր այն զինվորականներն ու այն ազատամարտիկները, ովքեր կարողացան կերտել մեր այս հայրենիքը, Հայաստանը, անկախ Հայաստանը։ Ես ուզում եմ շնորհավորել նախաձեռնողներին, շնորհակալություն հայտնել նախաձեռնողներին, ոչ միայն իմ անունից, նաև ամբողջ երկրապահ վարչության անունից, Սասուն Միքայելյանի անունից, ով այս պահին այստեղ չի, սահմաններում է, ծառայություն է հանձնում մեր երկրապահ կառավարականների մասին։ Շնորհակալ եմ նախաձեռնողներին, շնորհակալ եմ Արտուր ջան քեզ, կարողացել եք ձեր հոր պատիվը բարձր պահել։ Դա ամեն զավակի հաջողված չի։ Լավ կլիներ, որ մեր սերունդները բոլորը հարգեին, հասկանային։ Շնորհակալ եմ։ Չքնեք տղաներ, չքնեք, կյանքը ձեր նոր ընթացք ունենա։ Չքնեք տղաներ, չքնեք, ով քնի հազիվ թե ասնանա։ Իսկ չարը միշտ ունի հազար ձեր ու դեմք, գեղեցիկ խոստումներ ու ժպիտներն ենք, երբ հաճախ համոզում ու խաբում ենա։ Չքնեք տղաներ, չքնեք,